Հայաստանում շատ է քննարկվում եւ շատ սիրում են խոսել այդ մասին եւ պարոն վարչապետը ինքն էլ նշեց, որ 1984 թվականին ինքը իր հոր Պիեր Տրյուդոյի հետ Հայաստան այցելելու առիթ է ունեցել։ Եվ հույս ունեմ, որ պարոն Տրյուդոն հասկանում է, որ սովետական այդ ժամանակաշրջանում իրենք իր հայրիկի հետ մենակ չեն եղել, մենակ չեն եղել, մենակ չեն եղել։ Եվ մեր երկրի ազգային անվտանգության ծառայությունը փնտրել և գտել է պետական անվտանգության կոմիտեի։ Ինչն է հետաքրքիր, քանի որ պարոն Տրյուդոն այն ժամանակ մանուկ է եղել տակավին և հետաքրքրություն չի ներկայացրել պետական անվտանգության կոմիտեի համար, նա որևէ կերպ օբյեկտիվի տեսարանում չի հայտնվել։ Հաճույքով սա նվիրում եմ իմ բարեկամին։